Սարսափելի հերթեր և կուտակումներ են եղել Վրաստան-Հայաստան սահմանային անցակետում։ Սոցցանցերում օգտատերերից մեկը տեսանյութ է հրապարակել, որում երևում է, թե ինչպես են հարյուրավոր մարդիկ կանգնած սահմանային անցակետի հերթում։ Ըստ մամուլում շրջանառվող տեղեկությունների, տուն էին վերադառնում Հայաստանից օրեր առաջ Քոբուլեթի համերգի մեկնած Պարի խմբերի երեխաներն ու նրանց ծնողները։ Վրացի սահմանապահները քիչ են եղել, ինչի պատճառով սպասարկումը չափազանց դանդաղ է ընթացել։ Շոկի, քաշքշուկի հետևանքով մի քանի երեխաների ինքնազգացողությունը վատացել է, նույնիսկ գրանցվել են ուշաթափության դեպքեր։ ԱՄՆ-ին հայոց կաթողիկոս Գարեգին II-ն այցելել է Հայաստանում Իրանի դեսպանատուն և իր հարգանքի տուրքը մատուցել Իրանի նահատակ գերագույն առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեիի հիշատակին։ Հայաստանում Իրանի դեսպան Խալիլ Շիլողամիի հետ հանդիպման ժամանակ նա իր ցավակցությունն ու կարեկցանքն է հայտնել Իրանի կառավարությանն ու ժողովրդին և հույս հայտնել, որ Իրանի խաղաղասեր ժողովուրդը կկարողանա վերականգնել անվտանգությունը։ Իրանում գտնվող օբյեկտների վրա երրորդ անընդմեջ գիշերային հարձակումն այս անգամ տևել է շուրջ 5 ժամ։ Երկու պայթյուն է որոտացել Պարսից ծոցում։ Իրանի բանակը հարվածներ է հասցրել տարածաշրջաններում ամերիկյան թիրախներին։ Իրանական լրատվամիջոցների հաղորդմամբ կամիկաձե անօդաչու թռչող սարքերի օգնությամբ հարվածներ են հասցվել Քուվեյթում ամերիկյան ռազմական կապի համակարգերին, վառելիքի պահեստներին, Պատրիոտ հակաօդային պաշտպանության համակարգին, դիսպեչերական աշտարակին։ Պատասխան հարվածներ է հասցվել նաև Բահրեյնում ամերիկյան ռազմաբազային։ Հարվածի թիրախում եղել են զինապահեստներ, արբանյակային կապի կենտրոն և այն շենքը, որտեղ բնակվում էին ամերիկյան զինվորականները։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը պնդել է, որ ԱՄՆ-ն ոչնչացրել է սպառազինության արտադրության իրանական ներուժի շուրջ 84%-ը։ Ամերիկյան հրամանատարությունն ավելի վաղ հայտնել էր այս գիշեր տեղի ունեցած հզոր 5-ժամյա հարձակման մասին։ Կեսգիշերին մոտ պայթյուններ են գրանցվել Քիշ, Ղեժմ և Աբու Մուսա կղզիներում, ինչպես նաև Բուշեր և Օմիդիե քաղաքներում։ Պենտագոնի տվյալներով բարձր ճշգրտության հրթիռները հաջողությամբ խոցել են Իրանի առափնյա պաշտպանությունը, անօդաչու թռչող սարքերի անգարները և ծովային բազաները։ Այժմ Մերձավոր Արևելյան տարածաշրջանում տեղակայված է ԱՄՆ-ի հսկայական խմբավորում՝ ավելի քան 50,000 զինվոր։ New York Times պարբերականը գրել է. Թրամփը պաշտոնապես տեղեկացրել է Կոնգրեսին Իրանի դեմ ԱՄՆ հարվածների վերսկսման մասին։ ԱՄՆ կենտրոնական հրամանատարությունը հայտարարել է, որ Իրանի բոլոր նավահանգիստների և ափամերձ տարածքների ամերիկյան ռազմական շրջափակումը կրկին կսկսվի հուլիսի 14-ին ժամը 23-ին։ Այս ամենի ֆոնին Հորմուզի նեղուցում գտնվող մի քանի նավեր ենթարկվել են գնդակոծության, տեղեկացրել է իրանական Թասնիմ գործակալությունը։ Թեում են պատկանում արձակման ենթարկված նավերը, սակայն չի հաղորդվել։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն էլ հայտարարել է, թե Միացյալ Նահանգները մտադիր է երեքշաբթի երեկոյան հզոր հարվածներ հասցնել Իրանին։ Սպիտակ տան ղեկավարը պնդում է, որ Միացյալ Նահանգները կարող է վերացնել Իրանի ներկայիս կառավարության ներկայացուցիչներին։ Թրամփը կարծում է, որ Իրանի հետ հուշագիրը փորձություն էր, որը Թեհրանը ձախողել է։ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերը գիշերը խմբային հարված են հասցրել Կիևի և Օդեսայի մարզի ռազմական օբյեկտներին։ Դրանց թվում ներառված են եղել ձեռնարկություններ, որոնք մասնակցել են հրթիռային սպառազինության և ԱԹՍ-ների մշակման ու արտադրությանը, ենթակառուցվածքային օբյեկտներ Յուժնի նավահանգստում, որտեղ պահվում էին քսայուղային նյութեր Ուկրաինայի զինված ուժերի համար։ Ուկրաինական լրատվամիջոցների հաղորդմամբ առավոտվանից Կիևի երկնքում թանձր ծուխ է։ Ֆրանսիայի Ֆոնտենբլո անտառում բռնկված հրդեհները արդեն այրել են ավելի քան 800 հեկտար անտառային տարածք։ Հրդեհի մարման աշխատանքներին ներգրավել են շուրջ 400 հրշեջներ, ինչպես նաև հատուկ տեխնիկա, այդ թվում ջրցան ինքնաթիռներ։ Երկրի իշխանությունները ստիպված են եղել տարհանել բնակիչներին և սահմանափակել տրանսպորտային հաղորդակցությունը։ Տեղական իշխանությունները հրդեհը որակել են որպես բացառիկ մասշտաբի և չափազանց վտանգավոր։ Ֆրանսիայում այս տարի արդեն այրվել է 17000 հեկտար տարածք, ինչը 2 անգամ գերազանցում է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշը։ Շոկի պատճառով երկրում նաև փակվել են 3 ատոմակայաններ։ Միաժամանակ հարևան Իսպանիայում եւս իրավիճակը լարված է։ Անտառային հրդեհների հետևանքով զոհերի թիվը հասել է 13-ի, 10 մարդ էլ անհետ կորած է համարվում։ Եվրոպական միության Կոպեռնիկուս ծառայության տվյալներով Եվրոպան աշխարհի ամենաարագ տաքացող մայրցամաքն է, որտեղ ջերմաստիճանը 1980-ական թվականներից ի վեր բարձրանում է միջինից 2 անգամ ավելի արագ։
Թուրքիայի պաշտպանության նախարարը եւ Եգիպտոսի իր գործընկերը ստորագրել են ռազմական համագործակցության զարգացման համաձայնագիր։ Բանակցությունների արդյունքում նախարարները պայմանավորվել են սերտորեն գործակցել ռազմաարդյունաբերության եւ ռազմավարական անվտանգության ոլորտներում։ Այս իրավական հիմքը նախատեսում է ռազմատեխնիկական կոնկրետ նախագծերի ու համատեղ ծրագրերի իրականացում։ Միջերկրական ծովում ազդեցության գոտիների վերաբաշխման այս փորձը ներկայացվում է որպես տարածաշրջանային լարվածության նվազեցման միջոց։ Եմենի Անսարալա շարժումը հայտարարել է Սաուդյան Արաբիայի հետ հրադադարի ռեժիմի ավարտի մասին։ Որպես հիմնավորում հութիները նշում են Սանայի միջազգային օդանավակայանին հասցված հարվածը, դրանում մեղադրելով պաշտոնական Էլ-Ռիադին։ Միևնույն ժամանակ Եմենի պաշտպանության նախարարությունը պնդել է, թե հարձակումն իրականացրել են երկրի զինված ուժերը իրանական օդանավի վայրէջքը կանխելու նպատակով։ Մինչ գործողությունը զինվորականները քաղաքացիներին հորդորել են շտապ տարհանվել տարածքից, սեփական քայլերը որակելով որպես պետական ինքնիշխանության պաշտպանություն։